Ողջույն, սիրելի հայրենակիցներ, 5-րդ ալիք, News AM եւ Yerevan Today պարբերականները հարցազրույց են խնդրել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանից՝ ստանալու պարզաբանումներ հետընտրական զարգացումների մասին։ Բարև ձեզ, պարոն նախագահ։ Բարև։ Ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած նախնական արդյունքների, Քաղաքացիական պայմանագիրը խորհրդարանում կունենա ոչ թե սահմանադրական մեծամասնություն, ինչի համար պայքարում էր Փաշինյանը, այլ պարզ մեծամասնություն, ինչը նշանակում է, որ չեն կարողանա, օրինակ, սահմանադրական օրենքներում փոփոխություններ անել կամ նոր օրենքներ ընդունել։ Բայց Փաշինյանը հենց գիշերը ընտրությունների ինքն իրեն շնորհավորեց մեծ հաղթանակի կապակցությամբ, դեռ Կենտրոնական ընտրականը 10%-ն էլ քվեների չէր հաշվել այդ ժամի դրությամբ։ Ընդդիմադիր ուժերը եւ ընդդիմադիր ուժերին իրենց ձայնը տված քաղաքացիները տարակուսած են մի տեսակ ու չեն կողմնորոշվում։ Ի վերջո սա մեծ հաղթանակ է Նիկոլ Փաշինյանի համար, թե մեծ պարտություն։ Սա այն դեպքն էր, երբ հաղթանակը հայտարարվեց պանիխիդայի դեմքով ամբողջ այդ քաղաքացիական պայմանագրի թիմի մոտ եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի մոտ։ Կարծում եմ, հերթական բլեֆն էր փորձում անել, մտածելով, որ կկարողանան ազդել հետագա հաշվարկի վրա։ Եւ այն տարօրինակ կեցվածքը, որը ցուցադրեց նաեւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը գիշերվա ընթացքում, ուղիղ հեռարձակումները դադարեցնելով եւ նույնիսկ իրենց կայքը սկսեց խաթարվել ինչ որ պարբերաբար, փորձում էին գիշերվա ընթացքում ամեն ինչ անել, որ սենց իրենց ուզած համոզիչ հաղթանակը նկարել։ Կարծում եմ, սա էր, բայց իհարկե պատկերը լրիվ ուրիշ է, նույնիսկ իմ համոզմունքն է, որ առնվազն մի 10% իրենք տարբեր հնարքներով ավելացրել են։ Ամեն դեպքում, ճշտող հարց, ընդդիմադիր ուժերը տարբեր տեսակի եւ մասշտաբի ընտրախախտումների մասին են խոսում։ Ի վերջո, սրանք այնպիսի խախտումներ են, որ կարող էին ազդել ընտրական ամբողջ պրոցեսի վրա եւ պատկերի վրա արդյունքների։ Անկասկած, ընտրական գործընթացը դա միայն ընտրությունների օրը չի, դա ամբողջ գործընթացն է, մինչ ընտրությունները նաև, եւ քարոզարշավը, եւ մինչ քարոզարշավը, եւ խախտումները աննախադեպ խախտումներ էին այդ ընթացքում, եւ այդ խախտումները, անկասկած, ամեն մի խախտումների բլոկ կարող էր ազդեցություն ունենալ վերջնական արդյունքների վրա։ Եթե ուզում ենք, ես բան անում, կարող եմ նաև այդ բլոկերով բաժանել, ուղղակի չգիտեմ հերթականությունը ոնց է։ Ես ավելի կոնկրետ հստակ հարցը տամ, դուք բաժանեք։ Պարոն Քոչարյան, շատ էական է նաև հասկանանք, թե ինչպես հաղթեց իշխանությունը, եթե կարելի է դա հաղթանակ որակել, եթե նույնիսկ 50+1 չունեն, եւ ինչու պարտվեց ընդդիմությունը, այսինքն միասնական ընդդիմությունը չհաջողեցրեց հաղթել իշխանությանը։ Այսինքն ինչը օգնեց իշխանությանը եւ ինչը սխալ արեց ընդդիմությունը։ Եւ արդյոք, ես ուզում եմ այս հարցին նաև հավելել այն հանգամանքը, արդյոք իշխանությանը օգնեց նաև միջազգային հանրության այն աջակցությունը, որը մենք նախընտրական շրջանում շատ ակտիվ տեսնում էինք, դա լինի եվրոպացի ղեկավարների աջակցության մասին, Հայաստանում կայացած այդ հավաքների մասին, ինչը օգնեց իշխանությանը եւ խանգարեց ընդդիմությանը։ Նայեք, ես բոլոր խախտումները կբաժանեմ մի քանի բլոկի։ Առաջինը եւ ամենից կարևորը կհամարեի հենց դրսի աջակցությունը, որը ուղղակի նախադեպ չուներ, սկսած Միացյալ Նահանգների փոխնախագահի հայտարարության աջակցության, հետո Տրամփ, Ռուբիոյի ասենց օդանավակայանային այցը, այսպես կես ժամանոց մամուլի ասուլիսով, Եվրոհանձնաժողովի նախագահի հայտարարությունները, տարբեր եվրոպական երկրների առաջնորդների, Մակրոնի ուղղակի նախադեպը չունեցող միջամտություն ընտրություններին։ Ես երևի մեծ փորձ ունեմ քաղաքականության մեջ, այդպիսի բան երբեք չի եղել։ Եվ միայն այս բլոկը արդեն բավարար է համարել, որ միջամտությունը եղել է այն աստիճանի, որը կարող էր ունենալ ազդեցություն վերջնական արդյունքների վրա։ Սա մեկ բլոկ։ Երկրորդ բլոկը սա նախադեպ ծախսերն էին բյուջետային, որոնք կարելի է հանգիստ համարել բյուջետային կաշառք ընտրողների ընտրական պրոցեսի ժամանակ։ Եւ հատկապես կենսաթոշակների այդ բարձրացումը, որը նախատեսված չէր բյուջեով։ Վերջապես, եթե այդպիսի բան պլանավորում էիք, դուք կարող էիք դա նախատեսել բյուջեով, նախատեսված չէր։ Հակառակ այն ժամանակ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ թոշակառուին 10 000 դրամով ավելացնենք, չէի իմանալու, թե ինչ է անելու, եթե հիշում եք։ Հետո այդ ավելացումը, հետո տարբեր կարգի հարցերի լուծումը, այսպես ասենք, ոտի վրա։ Օրինակ, արձակուրդում գտնող վարչապետը հանկարծ վարորդական իրավունքների, այսպես բալային այդ համակարգի հետ կապված դժգոհության հարց է լուծում արձակուրդում գտնող վարչապետը։ Սա ուղղակի վարչական ռեսուրսի չարաշահում է ակնհայտ, եւ համարում եմ, որ սա պետք է քրեաիրավական նաեւ գնահատական ստանա։ Եւ ոչ միայն սա։ Սա երկրորդ բլոկն է եւ տարբեր գնահատականներով սա մոտ 1 միլիարդ դոլարի չափ գումար է նետվել, որի մի զգալի մասը նախատեսված չէր բյուջեով։ Եվ սա կարելի է համարել բյուջեի այսպես չարաշահում ընտրական գործընթացներում։ Բյուջետային ոլորտի աշխատողների վրա ճնշումը, որը բազմաթիվ էին, համատարած եւ նույնիսկ դիտորդները դա արձանագրել են։ Եվ վերջապես այն բռնաճնշումները, որը եղան ընդդիմադիր գործիչների նկատմամբ, կալանավորումներ, ձերբակալություններ շատ-շատ էին։ Նախադեպ չունի այսպիսի ծավալները, նույնիսկ ես ավելին կասեմ, Հայաստանում բոլոր տեղի ունեցած ընտրությունների ընթացքում միասին այդքան կալանավորումներ, ձերբակալություններ եւ քրեական գործեր չեն հարուցվել, ոնց որ միայն այս ընտրությունների ժամանակ։ Եվ նպատակը ակնհայտ էր՝ քայքայել ընդդիմադիր շտաբերի աշխատանք, կազմալուծել այդ շտաբերը եւ ըստ էության խաթարել իրենց աշխատանքը։ Միայն այս բլոկը արդեն եւս բավարար է ընտրությունները ոչ լեգիտիմ համարելու համար, որովհետեւ այս գործողությունը ակնհայտ ազդել է վերջնական արդյունքների վրա։ Հիմա դուք պատկերացրեք այս 4 գործոնը միասին։ Չեմ ասում նույնիսկ ավելի փոքր հանգամանքները, օրինակ հանրայինի ակնհայտ կողմնակալությունը, հանրային հեռուստատեսության ակնհայտ կողմնակալությունը, բայց դա սենց միշտ էլ եղել է այս կամ այն աստիճանի։ Ես ասում եմ այն գործոնների մասին, որոնք երբեք այս ծավալի, նույնիսկ մոտիկ այս ծավալի չի եղել։ Եվ հիմա վերցրեք համակցված այս ամբողջը միասին։ Եվ սա իհարկե բերում է մեկ եզրակացության, որ այս ընտրությունները չեն կարող համարվել լեգիտիմ։ Կարող ես ձեր հարցի ինչ-որ մի մասի չպատասխանել։ Չէ, ուղղակի հարցից, ձեր պատասխանից մի հարց։ Եթե ըստ էության չենք համարում լեգիտիմ, գիտենք, որ դուք դիմել եք սահմանադրական դատարան վիճարկելու ընտրությունների։ Դիմելու ենք, հալա դիմելու եք, այո, դիմելու եք։ Ինչ ակնկալիք ունեք սահմանադրական դատարանում։ Մենք գիտենք, որ այնպիսի արդեն դատավորներ կան, որոնք իշխանություն էին մի ժամանակ, ընդ որում կուսակցական էին, եւ հիմա դարձել են սահմանադրական դատարանի դատավոր։ Ակնկալիք չկա, բայց այս պրոցեսով մենք պետք է անցնենք, որովհետեւ սահմանադրական դատարանի նիստերը բաց են, եւ մենք այս ամենը պետք է ցույց տանք եւս մեկ անգամ մեր հանրությանը, թե ինչ է կատարվել ընտրությունների ժամանակ, մինչեւ ընտրության օրը եւ ընտրության օրը եւս։ Հիմա սա է լինելու։ Ակնկալիք, ես օրինակ ակնկալիք չունեմ, բայց այնուամենայնիվ պետք է դիմել այս ամենը ֆիքսելու համար։ Պարոն նախագահ, ես թերևս քաղաքացիներին ամենահուզող հարցին կանդրադառնամ։ Արդյունքները հրապարակելուց հետո բազմաթիվ կոչեր են հնչել ընդդիմադիրներին չվերցնել խորհրդարանական մանդատները։ Ինչ դիրքորոշում ունեք այս հարցի վերաբերյալ եւ ինչ քայլեր է նախատեսում ձեր առաջնորդած քաղաքական ուժը։ Նայեք, մենք վերջնական որոշում չունենք մանդատների հետ կապված, ուղղակի սա այն որոշումն է, որը պիտի կայացվի խորհրդակցելով նաև այլ ընդդիմադիր ուժերի հետ։ Վերջնական որոշում չկա, բայց հետևյալը պետք է ասեմ, պայքարը եթե պետք է շարունակվի, ապա պետք է օգտագործես բոլոր գործիքները, որոնք հնարավոր են։ Հիմա մանդատները դա լուրջ գործիք է պայքարը շարունակելու համար։ Իմ անձնական իմ մոտեցումը սա է, բայց կրկնեմ, վերջնական որոշումը չկա։ Բայց որ պայքարը շարունակելու են, ուղղակի այստեղ կասկած չի կարող ունենալ։ Նաև փողոցը նկատի ունեք։ Նաև փողոցը, նաև փողոցը։ Տարբերությունը հետևյալի մեջ է։ Լեգիտիմությունը իսկապես լուրջ կասկածի տակ է։ Իշխանության լեգիտիմությունը երբ կասկածի տակ է, սա այլ մթնոլորտ է ձևավորում նաև ներսում։ Բոլորը տեսնում են, թե ինչ է կատարվել։ Բոլորը, նույնիսկ նրանք, ովքեր քվեարկել են ԿՊ-ի համար, իրենք սա տեսնում են։ Սա նշանակում է, որ իրենց վարած քաղաքականության եւ իրենց անցկացրած ընտրության, այսպես ասենք, փլատակների տակ մնալու է հենց ԿՊ-ն։ Եւ չեմ կարծում, որ դա տևելու է շատ երկար։ Պարոն նախագահ, միասնական ընդդիմությանը շատ հարցեր են ձևակերպում քաղաքացիները, մեր խմբագրությունը միայն ամեն օր մի քանի զանգ է ստանում։ Ես փորձել եմ ընդհանուր բովանդակությունը ձևակերպել եւ հարցը ուղղել ձեզ։ Մարդիկ հիմնականում ուզում են հասկանալ, արդյոք ընդդիմադիր հիմնական ուժերը, որոնց իրենք ձայն են տվել, մտածում են միասնական շտաբ կամ գործողությունները համակարգելու այլ ուղի գտնելու ուղղությամբ, նախաձեռնում են արդյոք միասնական հանրահավաք կամ բողոքի որևէ այլ գործողություն։ Այդ շփումը հիմա կա, կոնսուլտացիաներ, ասես, իրար հետ անց են կանցնում, միասնական գործողությունները ինչպիսին կլինեն, ցույց կտա ժամանակը։ Այս պահին ես չեմ կարող դա ասել, բայց ինֆորմացիայի փոխանակում, դե մտահոգությունը բոլորի մոտ է։ Եվ այն, ինչ կատարվում է հիմա, օրինակ, ԲՀԿ-ի ձայների հետ, ուղղակի եւս մի արտառոց բան է։ Ընտրական հանձնաժողովը կայացել է որոշում, որը իրավունք ուղղակի չունի։ Ինքը չի կարող անվավեր ճանաչել որևէ տեղ։ Ինքը կարող է, այսպես ասենք, այդ տեղամասում նոր ընտրություն կազմակերպել, բայց զուտ անվավեր ճանաչելու իրավունք չունի։ Ընդհանրապես կենտրոնական ընտրական հանձնաժողովի կեցվածքը շատ տարօրինակ էր ամբողջ գիշերը։ Եվ իսկապես հարցեր է առաջացնում։ Սա ԿՊ-ի շարունակությունն է, կենտրոնական հանձնաժողովի նախագահը նախկին ԿՊ-ական պատգամավորը եւ անաչառության որևէ նշուլ էլ այստեղ ուղղակի չկա։ Սա մեծ հարցեր է առաջացնում եւ ավելացնում է ոչ լեգիտիմ, այսպես, ընտրությունների ընկալմանը բավական լուրջ փաստարկներ։ Մանդատները վերցնելու հետ կապված դուք ձեր անձնական կարծիքը արդեն ասացիք եւ նաեւ ԲՀԿ-ին է վերաբերում ինչ որ մասով հարցս, արդեն քննարկումներ կան լրատվական դաշտում այն մասին, որ եւ նախկին ԿՊ-ականներից մեկն էլ ուղիղ ասաց, որ գիտի, որ Խաչատուր Սուքիասյան անունով ԿՊ-ականը բանակցություններ է վարում Բարգավաճ Հայաստանի հետ, որպեսզի փորձեն քաղաքացիական պայմանագրի կողմը քաշել։ Իհարկե Իվետա Տոնոյանը կտրականապես հերքեց, անվանեց անպարկեշտ բամբասանք այդ խոսակցությունները, բայց ընդդիմությանը ձայն տված քաղաքացիներին շարունակում է այս հարցը հուզել հետևյալ կոնտեքստում։ Արդյոք մանդատները վերցնելու դեպքում խնդիր չի առաջանալու ընդդիմության համար, որ Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ կսկսի փորձել ձայներ վերցնել ընդդիմությունից, այսպես ասած, իրենով անել եւ ստանալ արդեն սահմանադրական մեծամասնություն։ Կարծում եմ ամեն մի քաղաքական ուժ պատասխանատու է իր, այսպես ասենք, ցուցակի համար։ Այդ տեսանկյունից մարդիկ, որոնք անցնում են խորհրդարան Հայաստան դաշինքի ցուցակով, չեն կարող որևէ կասկած առաջացնել, կարծում եմ, եւ անցած 5 տարին ցույց են տվել, որ պայքարող են եւ անզիջում, այսպես պայքարող մարտական ոգի ունեցող մարդիկ են։ Չեմ կարծում, ենթադրում եմ, որ իշխանությունը փորձելու այդ ճանապարհով գնա, բայց սա մի պայքար է, որը, այսպես ասենք, լինելու է, պետք է ակնկալենք, որ այդպիսի քայլեր անելու են, բայց ամեն մի քաղաքական ուժ պետք է կարողանա վերահսկի իր ցուցակը։ Այստեղ սենց կանխագուշակել, թե ինչ է լինելու, ինչ չի լինելու, եւ որ կարող է լինել դրա համար ինչ որ այս կամ այն քայլերը չանել, չեմ կարծում, որ ուղղակի ողջամտության շրջանակներում է գտնում այդ մոտեցումը։ Շարունակելով մանդատ վերցնելու թեման, տեսեք ինչ են ասում ձեզ ընդդիմախոս քաղաքացիները կամ կուսակցությունները, իրենց ներկայացուցիչները, ասում են վերցնելու է, գնաք եւս 5 տարի նստեք խորհրդարանում, օգտվեք աշխատավարձից, գնաք գործուղումներ, հետո ոչ մի արդյունք չտաք, վերցնում եք, ինչ անեք։ Նայեք, մենք մեր մանդատների հետ կապված, մանդատների այսպես հավաքական ուժի հետ կապված օգտագործել ենք բոլոր հնարավորությունները եւ զուգորդել ենք միշտ այդ հնարավորությունները փողոցային պայքարի հետ։ Առնվազն երկու մեծ ցիկլ այդ պայքարի մենք ունեցել ենք։ Հասել ենք նպատակին, չէ, բայց համենայն դեպս ես չեմ տեսնում որևէ պահ, երբ կարող եմ ասել, մենք ի վիճակի ենք եղել անել ավելինը եւ չենք արել։ Սա փաստ է։ Հիմա հնարավորությունը ավելի մեծ է իրականում եւ մանդատների քանակի առումով հնարավորությունը ավելի մեծ են եւ կա մեկ այլ քաղաքական ուժ, որը մեզանից ավել մանդատներ է ստացել, ասենց ավելի թարմ նոր դեմքերով հանդես են գալիս։ Ես կարծում եմ այստեղ պայքարի նոր բավական հետաքրքիր բան է բացվում, հնարավորություն է բացվում։ Ու դրան գումարենք հետևյալ հանգամանքը, որ իշխանության լեգիտիմությունը կասկածի տակ է լինելու, անկասկած ամբողջ այդ ժամանակահատվածում, ինչ չի եղել նախորդ ժամանակներում, եւ երևի նկատելի է, որ ընդդիմադիր ձայները շեշտակի ավելացել են։ Ըստ էության, եթե նաև փոշիացված ձայները փորձեն գնահատել, ապա այստեղ էլ մեծ մասը եւս ընդդիմադիր ձայներ են, 600 հազարից ավել։ Եթե դրանց 10% դուրս գա փողոց, բավարար է մեկ տարում այս իշխանության հարցը լուծել։ Պոտենցիալը կա։ Հիմա ինչպես կարողանանք այդ պոտենցիալը օգտագործենք, սա արդեն կախված է եւ մեզանից, եւ որոշ զարգացումներից կապված այն իրավիճակից, որ այսօր Հայաստանում կա։ Եվ ի դեպ ձեր հարցին ես մի բան կավելացնեմ, մինչ այդ տված հարցին ես 4 բլոկ եմ բերել տարբեր գործոնների, ամենից որոշիչը իմ կարծիքով եղել է դրսի աջակցությունը։ Ինչի համար, որովհետև դրսի աջակցությունը հնարավորություն է տվել ԿՊ-ին եւ Նիկոլ Փաշինյանին անտեսել եւ օրենսդրությունը, անտեսել բոլոր, այսպես ասենք, քաղաքավարության նաեւ նորմերը։ Որովհետև այն աջակցությունը, որը ցուցաբերեցին, օրինակ, Միացյալ Նահանգները եւ եվրոպացիք, կարելի է պարզ լեզվով թարգմանել հետեւյալ կերպ. արա ինչ ուզում ես, մենք ճանաչելու ենք քո իշխանությունը։ Ինչ ուզում ես արա, սա ուղղակի այս հայտարարությունն էր։ Եվ Նիկոլ Փաշինյանը արել է ինչ հնարավոր էր, ինչ կարելի էր անել, կամ կարելի էր, կամ չի կարելի, թքելով օրենսդրության վրա, թքելով ամեն ինչի վրա։ Նայեք, ես փայլուն հարաբերություններ եմ ունեցել Ժակ Շիրակի հետ, Պուտինի հետ, բայց երբևէ որևէ ընտրության ժամանակ երբեք ոչ Ժակ Շիրակը, ոչ Պուտինը, ոչ այլ նախագահներ, որոնց հետ հարաբերությունները շատ լավ էին, մինչև ընտրությունները կոչ չէին անում քվեարկել, օրինակ, իմ օգտին։ Եվ սա ընդունված չէր, սա համարվում էր կոպիտ միջամտություն, եւ ես չեմ հիշում, որ Հայաստանի պատմության մեջ երբևէ նման բան լիներ։ Նույնիսկ 21 թվականին այդպիսի բան չի եղել։ Եղել է աջակցություն, բայց այսպես որոշակի միջնորդված աջակցություն դրսի ուժերի կողմից։ Այսպիսի միջամտությունը ինքը իրենով արդեն մեծ հարցական է դնում արդյունքների լեգիտիմության վրա։ Սա կոպիտ միջամտություն է։ Եվ սա, կրկնեմ այդ միտքը, սա ձեռքերը ազատել է Նիկոլ Փաշինյանին անել ամեն հնարավորը այս ընտրությունները կեղծելու համար։ Ըստ էության, արևմտյան այդ առաջնորդները մասնակից են դառել նոր բռնապետի ձևավորմանը, կայացման գործին։ Սա այլ կերպ բացատրություն ես չունեմ։ Եվ սա այն դեպքն է, ես հիշեցնեմ իմ մամուլի ասուլիսների ժամանակ հետևյալն է ասում, երբ աշխարհաքաղաքական շահերն են ի հայտ գալիս, ժողովրդավարությունը միշտ հետ է նահանջում։ Հիշում եք, այդպիսի մոտեցում միշտ արտահայտել եմ, սա պարզ ճշմարտություն է։ Այսօր այդ վիճակն է։ Միացյալ Նահանգները ունի հսկայական փորձ բռնապետերի աջակցության, երբ հենց աշխարհաքաղաքական շահերից ելնելով Պինոչետին էին պաշտպանում, պահում, Սամոսը պաշտպանում, պահում, նույնիսկ կա հայտնի արտահայտություն, եթե չեմ սխալվում, Ռուզվելտն էր, որ ասում էր՝ շան որդի է, բայց մեր շան որդին է։ Հիմա այս վիճակն է։ Հիմա ի՞նչն է այստեղ վտանգավոր եւ ինչու մենք հայտնվեցինք այդ վիճակում։ Նիկոլ Փաշինյանը մտածելով Հայաստանի ներ է քաշել այս պատմության մեջ։ Ինքը մտածելով է դա արել այդ աջակցությունը ստանալու համար։ Կներեք, բայց դա գին պետք է ունենա այդ աջակցությունը։ Ինչ գնով, ինչ գին ենք վճարելու։ Հիմա գինը հենց այդտեղ հայտնվելն է։ Ինքը արել է ամեն ինչ, եթե ուղղակի ես հիշեցնեմ, Բրյուսել գնացին Ռուսաստանից պաշտպանվելու հիբրիդային այդ միջամտությունից, պատերազմից պաշտպանվելու խնդրանքով եւ ինքը ներքաշեց Հայաստանը այստեղ մեկ պատճառով՝ ստանալ այդ աջակցությունը արևմուտքից եւ օգտագործել այդ աջակցությունը ամբողջ ծավալով ընտրախախտումների մեջ մխրճվելու համար։ Սա էր նպատակը եւ այդ նպատակին ինքը հասել է։ Բայց գինը տալու է հայ ժողովուրդը, որովհետեւ ինքը մտցրեց մեզ մի շատ անցանկալի հակադրության մեջ՝ Արևմուտք Ռուսաստան։ Հիմա ստացվում է այնպես, որ Փաշինյանի հաղթանակը Արևմուտքը համարում է իր հաղթանակը, ավտոմատ Ռուսաստանը պետք է համարի իր պարտությունը, եւ Փաշինյանի ձախողումը Արևմուտքը սկսելով անցալել որպես իրենց ձախողումը, Ռուսաստանը իրենց հաղթանակը։ Սա լավ տեղ չի բերում երկիր ընդհանրապես։ Եւ իմ բոլոր հանրային ելույթների ժամանակ ես միշտ զգուշացնում եի, որ սա լավ տեղ չի, մի տարեք այդտեղ, մի տարեք այդտեղ։ Բայց հետևողականորեն Նիկոլ Փաշինյանը Հայաստանը տարավ հենց այդտեղ։ Դա է պատճառը, ներեցեք, որ Պուտինը չի դեռևս չի շնորհավորել Փաշինյանին եւ հապաղում է կարծես։ Ինչ որ դուք ասում եք, դա հետևանք է։ Իհարկե, այս հակադրության մեջ, երբ Եվրոմիություն Ռուսաստան թշնամական են հարաբերությունները, Եվրոմիությունը ըստ էության քաղաքական միավորից դառնում է ռազմաքաղաքական միավոր եւ թշնամացած են Ռուսաստանի հետ, եւ Հայաստանը մտցնել այդ կոնտեքստի մեջ, սա անպատասխանատվություն է։ Ընտրությունները ինքը շահեց, Հայաստանը դրանից տուժեց եւ սրա հետևանքները ծանր են լինելու հենց առաջերտին հենց իրեն համար, Նիկոլ Փաշինյանի համար, բայց նաև հայ ժողովրդի համար։ Պարոն նախագահ, Ռուսաստանը դեռ մայիսից արդեն սկսել է այդ սահմանափակումները մի շարք հայկական արտադրանքների նկատմամբ, եւ Փաշինյանն ասում է, այդ Ռուսաստանի սահմանափակումներից հետո Հայաստանի ծաղկի արտադրողը ընկել է ծաղկային դրախտի մեջ։ Ասում է, Նիդերլանդների վարչապետն է իրեն զանգել եւ Հայաստանի ծաղիկը հասանելիություն է ստացել ծաղկի վաճառքի աշխարհի ամենամեծ պլատֆորմին, հա։ Իսկ քպականներն էլ ասում են, օրինակ, եթե մեր անտառային գեղեցկուհի տանձի համը ընկնի ճապոնացիների բերանը, նրանք այլ միրգ չեն գնի։ Փաշինյանն ասում է, մենք այնքան կխթանենք եվրոպական, դեպի Եվրոպա արտահանումը, որ կարող է Հայաստանում միրգ չմնա եւ մենք Ֆրանսիայից ծիրան խնդրենք, հետ բերեն։ Որքանով եք այս ամենը լուրջ համարում։ Նայեք, հերթական հեքիաթներն է, որով փորձում են կերակրել մեր ժողովրդին։ Հերթական հեքիաթներն են։ Մենք շատ ենք կախված Ռուսաստանի շուկայից։ Ինչ ուզում են խոսան եվրոպական շուկայի մասին, եվրոպական շուկան պաշտպանված է արտահանումներից, այլ երկրներից, ներմուծումներից ավելի ճիշտ։ Հիմա սա բան է, սա այս մարդը այնքան է ստել, որ հիմա հավատալ Նիկոլ Փաշինյանի ասածներին, ուղղակի, ինչ ասեմ, միամտությունը մեկ այլ աստիճանի։ Քանի որ խոսքը գնաց ցենց ծաղիկների մասին, նայեք, Նիդերլանդները իրենք երևի Եվրոպայի ամենից խոշոր ծաղիկ արտահանողներն են, եւ իրենք հարթակ են, այսպես ասենք, այդ բիզնեսի համար։ Հիմա կարող են ինչ-որ ցուցադրական մի խումբ ինչ-որ ծաղիկներ, վարդեր տանեն եւ Հոլանդիայից արտահանեն մեկ ուրիշ տեղ։ Բայց դա երբեք չի կարող լուրջ գործոն դառնալ Հայաստանի տնտեսության համար, Հայաստանի գյուղատնտեսության համար եւ ծաղիկ աճեցնողների համար հնարավոր չէ։ Միգուցե կարող եմ ավելի մանրամասնություններ այստեղ ուղղակի բերել։ Հոլանդիայում հետեւյալն է, իրենք լուրջ քանակի ծաղիկներ են ներմուծում երեք երկրներից՝ Կենիա, Էկվադոր, Կոլումբիա։ Լուրջ քանակ եւ բերում են եւ արտահանում, այսպես ասենք, ուղղակի ցենց բորսայի պես մի բան է, որտեղ այդ ծաղկի բորսայական ոճի առևտուր են իրականացնում։ Եւ Կենիայում, եւ Կոլումբիայում, եւ Էկվադորում բնակլիմայական պայմանները իդեալական են։ Ջերմոցները ձմեռը չես տաքացնում, սենց մշտական գարուն, այսպիսի արտահայտություն կա կլիմայական առումով, սենց իդեալական է։ Հայաստանը այլ տեղ է, այլ բնակլիմայական պայմաններում դու չես կարող գնային առումով մրցել։ Սա նշանակում է պետությունը անընդհատ պիտի սուբսիդավորի, սուբսիդավորի, սուբսիդավորի։ Դե խոստացել է փաստացի։ Բայց այդքան փող որտեղից։ Եվրոպացիները դա 50 միլիոնը տալիս են։ Ամբողջ գյուղատնտեսությունը դու անընդհատ սուբսիդավորելու ես, ամեն մի ծաղիկի համար ինչ որ գումար ես տալու, դուր մի հատ տեսնենք հետո դու թոշակները ինչ գումարով ես տալու, այլ կարգի ծախսեր ոնց ես անելու։ Մի 8 միլիարդով էլ կավելացնի։ Աբսուրդ է սա, ուղղակի, սենց ասենք, շատ փոքր ծավալների վրա փորձում են հերթական անգամ մարդկանց հանգստացնել, որ պրոբլեմ չկա, մենք էս կանենք, այն կանենք եւ այլ եւ այլ։ Եվրոպական շուկան շատ ծանր շուկա է եւ այդ շուկայում տեղավորվելու համար հսկայական ծախսեր են անհրաժեշտ անել հենց առաջ հերթին Հայաստանում եւ սուբսիդավորման աստիճանը լրիվ ուրիշ աստիճանի պետք է բերել։ Այդ փողերը Հայաստանը չունի։ Եւ հարցը հետեւյալի մեջ է. իսկ հանուն ինչի այս պրոբլեմները։ Մի հատ հասկանանք հանուն ինչի։ Կա աշխատող շուկա։ Դու քայլեր ես արել, պրոբլեմներ ես ստեղծել միայն քո աթոռը պահելու համար, եւ ամբողջ ժողովուրդը այդ գինն է տալիս քո աթոռը քո տակին պահելու համար։ Արժի դա։ Անկեղծ ասած, ես այդ տրամաբանությունը չեմ հասկանում։ Երբ որ ասում եմ սուբսիդավորել եմ, հո դու քո գրպանից չես սուբսիդավորում, դու սուբսիդավորում ես Հայաստանի Հանրապետության բյուջեից։ Այդպես է, չէ՞։ Ուրիշ աղբյուր դու չունես։ Հիմա Հայաստանի Հանրապետության բյուջեն կարող էր հանգիստ չսուբսիդավորել, այլ ծախսեր իրականացնել, օրինակ թոշակներ բարձրացնել, գումարներ աշխատել այդ ռուսական շուկայում, հիմա ավելորդ ծախսեր է առաջանում գյուղատնտեսության համար։ Հանուն ինչի, հանուն քո աթոռի, այս պարզ հարցի պատասխանը վերջապես ոչ ոք չի ուզում դրա մասին խոսալ, իշխանավորները։ Ես գրեթե վստահ եմ, որ նա կասի հանուն խաղաղության։ Ինչ կապ ունի խաղաղության, ինչ կապ ունի խաղաղությունը բոլոր վարդի արտահանման հետ կամ վարոնգ լոլիկի արտահանման հետ, ինչ կապ ունի խաղաղությունը։ Կրկնեմ, մի բան էլ, Թուրքիայի սահմանը հենց բացեն, գյուղատնտեսությունը ընդհանրապես լրջագույն պրոբլեմներ է ունենալու, որովհետև մեր շուկաները գյուղատնտեսական արտադրանքի մրցակցային են, իսկ Ռուսաստանի հետ իրար համալրող, այսպես ասենք, գյուղատնտեսություններ են, ոչ թե իրար հետ մրցող։ Տարբերությունը շեշտակի է, շատ մեծ տարբերություն։ Վլադիմիր Պուտինի մասին խոսեցինք, շատ կարճ ստացվեց, կխնդրեմ այստեղ մասնավորեցնենք, հա, Պուտինը սպասում է ընտրությունների վերջնական արդյունքներին եւ չի շտապում շնորհավորել Նիկոլ Փաշինյանին։ Փաշինյանին հարց ուղղել են, նա քմծիծաղել է եւ ասել, դե ինչ անեմ, հուսամ կշնորհավորի։ Ձեր քաղաքական կանխատեսումն եմ ուզում խնդրել, ինչ զարգացումների սպասենք այս մասով եւ ընդհանրապես առաջիկա տարիներին, այսինքն ինչ է լինելու ընտրությունները, կունենան երկրորդ փուլ, թե չեն ունենա, կգնանք խորհրդարան, կշարունակենք բնականոն աշխատել եւս 5 տարի, թե փողոցային պայքար կլինի եւ թե իրավիճակներ։ Ինչ կանխատեսում ունեք քաղաքական ընդհանրապես։ Նայեք, Պուտինը շնորհավորելը, չշնորհավորելը ոչ մի ազդեցություն չի ունենալ։ Հիմա ծնունդը զանգեց, շնորհավորեց, 3 ժամ հետո սահմանափակումները շարունակվեցին։ Զուտ քաղաքավարական այսպես զանգը չի նշանակում, որ այդ պետության քաղաքականությունը փոխվելու է։ Պետք է մի պարզ ճշմարտություն մենք ուղղակի գիտակցենք։ Սա մեծ քաղաքականություն է։ Կա Ռուսաստանի պետական շահեր եւ շնորհավոր է, չշնորհավոր է, դա չի փոխելու պետական շահերի այդ վեկտորը։ Հայաստանը միշտ դիտվել է որպես բարեկամական երկիր։ Այն ինչ անում է Հայաստանը, այդ շեշտադրումը փոխում է էապես։ Հայ ժողովրդին շարունակելու են դիտել որպես բարեկամ ժողովրդին, այս կառավարությանը դիտելու են որպես ոչ բարեկամական կառավարություն, որովհետև այս կառավարությունը գնում է դեպի Ռուսաստանի թշնամիներին։ Այսօր դա է վիճակը։ Հիմա կարող է 5 տարի հետո պատկերը փոխվի։ Չի երևում, որ 5 տարում կփոխվի, սա կարծում եմ մի հերթական մեծ ցիկլն է։ Ըստ էության Եվրոպայի հետ գնում է սառը պատերազմ Եվրամիության հետ, թեժ պատերազմ Ուկրաինայի տարածքում, ընդհանուր առմամբ սառը պատերազմ, եւ այդ սառը պատերազմի ժամանակ Հայաստանը բռնել է ճանապարհ դեպի, ասենց, ինտեգրվելու Ռուսաստանի թշնամիների հետ։ Ոնց կարող է մի հատ շնորհավորանքը փոխել, այդ սխեման պիտի փոխես։ Այդ սխեմայի տակ, այդ վտանգավոր սխեմայի մեջ Հայաստանը չպետք է մտներ։ Ամբողջ հարցը դրա մեջ է։ Դու չես կարող նույնը շարունակել կամ ասել, գիտեք, այս երկու աթոռի վրա նստած եմ, այդ երկու աթոռի վրա նստելու համար Սենց քո մարմնի մի տեղը բավարար չի, չի ստացվում։ Հասկացաք, ի սկզբանե այս իշխանությունը դրել է Հայաստանը բավական պրոբլեմային վիճակի մեջ։ Մենք չպետք է տեղ հայտնվենք։ Մենք պետք է փորձեինք բալանսավորված, կոմպլեմենտար քաղաքականություն տանենք։ Բայց ինքը դա արել է մեկ նպատակով, այ կրկնեմ այդ միտքը։ Լեգիտիմության կամ ընտրություններ ճանաչելու, չճանաչելու կնիքը սենց տրադիցիոն բանի մոտ է, չէ, արևմուտքի մոտ է։ Իրենք են ճանաչում ընտրությունները օրինական են, օրինական չեն, լեգիտիմ են, լեգիտիմ չեն, դրսի ընկալումը այսպիսին է։ Ինքը այդ ընկալումը, այդ կարտ բլանշը կեղծելու համար, ստանալու համար ինքը Հայաստանը մտցրեց այդտեղ։ Նույնը անում էր Սաակաշվիլին, ես միշտ այդ համեմատությունը անում եմ։ Հիմա Սաակաշվիլին բանտում է, եւ Վրաստանը մինչ այսօր սենց դժվարությամբ Սաակաշվիլի ժառանգությունից ազատման ճանապարհին է գտնվում։ Ես մեջբերեմ ուղղակի 3 օր առաջ Վրաստանի խորհրդարանի նախագահի հայտարարությունը։ Նկատել եք թե չէ։ Հետեւյալի մասին էր, որ այդ առանց վիզաների, այս բեզվիզ կոչեցյալի մասին ասեց հետեւյալը. Եվրոպացիք դրդում են Վրաստանին ինքնասպանությանը։ Լսել եք, չէ՞, այդ հայտարարությունը։ Դրդում են ինքնասպանությանը։ Եւ այս բեզվիզ կոչեցյալը կապում են Ռուսաստանի դեմ սանկցիաների կիրառման հետ։ Սա ինքնասպանություն է Վրաստանի համար, եւ մենք դա չենք անելու։ Դա մեջբերում եմ ուղղակի Վրաստանի խորհրդարանի նախագահի։ Հիմա ով մտածում է, թե սենց այդ բեզվիզը վաղը սենց նվիրելու են Հայաստանին, նույն պայմաններն են դնելու Հայաստանի առաջ, նույն պայմանները, ինչ դնում են Վրաստանի առաջ։ Հիմա Հայաստանը այդ ճանապարհն է բռնել։ Հիմա եթե դու գնալու ես այնտեղ, ես չեմ բացառում, որ Ռուսաստանն էլ վիզային ռեժիմներ մտցնի Հայաստանի նկատմամբ։ Այդ դեպքում 2 միլիոն հայերը, պատկերացրեք, պետք է գնան գան վիզաներով, իսկ ուր եք տանում այս երկիրը, ինչ եք անում։ Այ դուք ասում եք, որ այսպիսի իրավիճակ կլինի, բայց ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը չի պատրաստվում փոխել իր քաղաքական կուրսը։ Ակնհայտ է նաև, որ քաղաքացիական պայմանագիրը համենայն դեպս նախնական արդյունքներով հնարավորություն ունի ընտրել Նիկոլ Փաշինյանին երրորդ ժամկետն անընդմեջ վարչապետ։ Իհարկե, երրորդ նախագահն ասաց, որ երրորդ ժամկետը չէ, որովհետև առաջին երկուսի դեպքում արտահերթ էին եղել ընտրությունները, այստեղ էլ ձեր կարծիքը հետաքրքիր է, ի դեպ սա երրորդ ժամկետ է ի վերջո, թե ոչ։ Եվ ինչի պատրաստվի հայ ժողովուրդը, ձեր քաղաքական կանխատեսումն է, ես նաև խնդրել։ Եվս 5 տարի այս քաղաքականության շարունակությունը կտեսնենք, թե կընդհատվի ինչ-որ Ինչի պետք է պատրաստվի հայ ժողովուրդը։ Լրջագույն պրոբլեմների, որովհետև տվյալ դեպքում երկիրը մեկ ինտեգրված տնտեսական համակարգից փորձում է տեղաշարժվել դեպի մեկ այլ անորոշ համակարգ, Այսինքն որը պատրաստ չի քեզ ընդունել, պատրաստ չի քեզ, նույնիսկ Ուկրաինայի պարագայում ինչպիսի սահմանափակումներ են մտցրել, օրինակ լեհերը չեն թողնում, արգելում են ապրանքների ազատ տեղաշարժը։ Հիմա ուրեմն Հայաստանը մտնում է տուրբուլենտության մի լուրջ փուլի մեջ, անընդհատ լրջագույն տնտեսական հարցեր, տնտեսական պրոբլեմներ եւ այսպես ասենք, սա այս տուրբուլենտությունը շատ թանկ է նստելու եւ հայ ժողովրդի համար, եւ չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը ի վիճակի է սա մարսել։ Շատ փոքր է ինքը դա մարսելու համար, ոչ այդ գիտելիքները ունի, ոչ այդ ռեսուրս ազդեցության ունի։ Նաև այս ընտրությունները ցույց են տալիս, որ այդ ազդեցությունը, այդ ռեսուրսը դու այլևս չունես։ Կաշառեցիր մարդկանց բյուջեի միջոցներով, հետո այդ միջոցները շեշտակի նվազելու են։ Չես կարողանալու այս կաշառելու տեմպը պահել։ Հետո պրոբլեմները ունենալու, դիմելու է Եվրոմիության, ասելու է՝ մի քիչ էլ փող տվեք, մի քիչ էլ փող տվեք։ Զելենսկու պատմությունը սենց ուղղակի ոչ թե պատերազմային վիճակի, այլ տնտեսական, ասենք, պատերազմի վիճակի բերել է հայ ժողովրդի գլխին։ Սա է անում այս մարդը։ Ինքը իր տեսակով, դուք չեք տեսնում, ինքը պետք է ստեղծի լարվածություն, թշնամություն, իր ոնց որ ապրելու միջավայրն է, թթվածինն է, որը ինքը ապրում է։ Ես ներողություն եմ խնդրում, բայց ես ոչ թե նկատի ունեի, թե ինչ է ուզում եւ կամ ինչ է անում Փաշինյանը, այլ արդյոք ունենալու է հնարավորություն անելու դա եւս 5 տարի։ Ես հենց դրա մասին եմ ասում, որ չի մարսելու ինքը այս կարգի տուրբուլենտությունը, չի մարսելու, եւ ընդդիմությունը իհարկե այս ամենը, ասենց, այս ամենի ֆոնի վրա շատ մեծ հնարավորություն է ունենալու իր հարցը լուծելու։ Վիճակը կտրականապես փոխվում է։ Այսինքն, ասենք, կիսահղի վիճակում մնալը մի քիչ դժվար է։ Հիմա այդ հղիությունը մի քիչ ուրիշ տեղ է տարել։ Չի մարսելու հետ կապված ինչ է, այսինքն, տեղի ունենալու, պարոն Քոչարյան, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը ընտրություններից անմիջապես հետո հերթական սահմանափակումներն է իրականացրել եւ իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը, մանևրում է, չի ասում հստակ ԵԱՏՄ-ի հետ կապված իր քաղաքականությունը, ՀԱՊԿ-ի հետ կապված ասում է, դե գիտություն կընդունենք մենք դա, եւ այդքան էլ իրենց չի անհանգստացնում, կշարունակեն էլի անդամավճարները չվճարել, այսինքն կմանևրի կամ չի մարսի որ պահին կամ ինչ հետևանք կունենա դա իր հետ կապված, ոչ թե երկրի հետ կապված, այլ իր հետ, ինչ քաղաքականություն կորդեգրեն։ Հասկացա, նայ, արդեն դա իրենից կախված չի։ Արդեն իրենից կախված չի, ավելի շատ կախված է, օրինակ, Ռուսաստանի համբերությունից։ Այդ չեն համբերում ոնց որ թե։ Երևում է, որ չեն համբերում, որովհետև իրենք ակնհայտ տեսնում են, որ այն, ինչ ինքը մինչ այդ արել է, ուղղակի ստել է, խաբել է, ժամանակ է ձգել, նաև ընտրությունների հետ կապված։ Արդեն իրենից չի կախված։ Ինքը այդ տեսանկյունից շատ փոքր է, որ կարողանա այս մեծ տուրբուլենտությանը դիմակայել։ Ասենք, դու մտել ես, ես, եթե հիշում եք, ասում էի, որ հմուտ նավապետը փոթորիկի ժամանակ նավը բաց ծով չի անում, օվկիանոսի կենտրոն չի տանում։ Փորձում է մի հանգիստ ավելի տեղ գտնի եւ սպասի հարվածի տակ չդնելով եւ նավը, եւ անձնակազմը։ Ինքը արեց ճիշտ հակառակը։ Ուղղակի արեց ճիշտ հակառակը։ Եվ տվյալ դեպքում ինքը ինչ է անելու, շարունակելու է նույնպես։ Հենց Ռուսաստանից սկսեն եւ սկսել են իրականացնել այն կարգախոսը, իրենք ինչ են ասում, ասում են մենք չենք ֆինանսավորելու ձեր ճանապարհը դեպի Եվրամիություն։ Սա իրենց պետական շահերից չի բխում։ Դու գնում ես թշնամիների ճամփար եւ ինչի պիտի մենք ֆինանսավորենք քո ճանապարհը այնտեղ։ Հիմա կամ պետք է Նիկոլ Փաշինյանը այդ ճանապարհը փոխի, կուրսը փոխի, կոպիտ ասած ասի ғալաթ եմ ղրել, հիմա շուռ եմ գալիս այստեղ, այդ դեպքում եվրոպացիք անմիջապես կհիշեն, թե ոնց որ Վրաստանի հետ եղավ, կսկսեն հիշեցնել, թե էս ճիշտ չես արել, լեգիտիմ չես, էս չես, այն չես, կամ պետք է փորձի եւս այս խաղը տանել։ Խաղ տանելու ռեսուրսը ավարտվել է։ Այն լուֆտը, որով ինքը կարողանում էր խաղալ սենց բոլոր բևեռների հետ, ըստ էության սպառվել է։ Խնդիրը սրա մեջ է։ Հիմա ինքը այդ որ ասում են խորամանկ աղվեսը երկու թաթով անգնում բանի մեջ է, թակարդի մեջ։ Այսպիսի արտահայտություն չէ կա։ Այդ նույն վիճակում է ինքը իրեն մտցրել եւ ոչ միայն իրեն։ Եթե ինքը իրեն մտցներ, Աստված իր հետ։ Բայց ինքը մտցրել է երկիրը այդ թակարդի մեջ։ Ինչից երկիրը բան չի ստանալու, չի շահելու։ Որ երկիր փորձել է նման կարգի հարաբերությունների մեջ մխրճվել, միշտ տուժել է։ Միշտ։ Եվ եւս մի արտահայտություն ուղղակի կրկնեմ, երբ կառավարությունը կարակի հետ է խաղում, այրվում է ժողովուրդ։ Եվ մենք դա ենք ասում։ Եվ երևի նկատել եք, որ ամբողջ այս քարոզարշավի ժամանակ մենք, ես օրինակ միշտ դա էի փորձում շեշտել։ Մենք շատ հանգիստ կարող ենք լավ հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ, փող աշխատել Ռուսաստանի հետ հարաբերություններում, փող ծախսել Եվրոպայում, Դուբայում, որտեղ ուզում ես։ Ինչի ես քանդում այն սխեմը, որը հաջողությամբ աշխատում է։ Միայն աթոռդ պահելու համար, եթե մի քիչ մտածում էիր Հայաստանի համար, կամ պետք է քաղաքականությունը փոխեիր, կամ պետք է ուղղակի դառնայիր ընդդիմություն, ավարտվեիր։ Որքան է հավանականությունը, որ Ռուսաստան գնալուց ասի սխալ եմ արել եւ Ռուսաստանում հասկանամ, որ իսկապես Նիկոլ Փաշինյանը սխալվել է եւ հարաբերությունները նախկինի գոնե նախկինի մակարդակին վերադառնան։ Պապայիս արև մոդելը, հա, պապայիս արև մոդելը չի աշխատում։ Բան կա, չէ՞ որ ասում Москва слезам не верит, այդ ֆիլմի այդ բանը անունը մեմ ա դառել շատ հատ հարցերում։ Ինքը քաղաքականությունը պետք է փոխի։ Ուղղակի ասելով այլևս չի անցնում։ Ինքը քաղաքականությունը պետք է կտրականապես փոխվի, բայց ինքը չեմ կարծում, որ ինքը փոխելու է, որովհետև իր տերերը այլ բան են իրեն թելադրում եւ ինքն է ուզում նաև սա, այսպես ասենք, այդպես չի, որ ինքը միայն թելադրում են։ Ինքը մտել է այնպիսի հարաբերությունների մեջ, որտեղ այդ հարաբերությունների տերը ինքը չի, այդ հարաբերությունների տերը լրիվ ուրիշ տեղ է։ Եվ մեզ Եվրոպա էլ չտանում, գոնե Եվրոպա տանել։ Մեզ Թուրքիա է տանում։ Ակնհայտ է, որ մեզ տանում է ինքը Թուրքիա։ Էրդողանը իրեն շնորհավորում է։ Բայց Ադրբեջանը չի շնորհավորել ի դեպ։ Դժգոհ է արդյունքներից։ Ադրբեջանում, եթե դուք հետևեք իրենց լրատվամիջոցներին, ակնհայտ մեծ ուրախություն է Ադրբեջանում։ Իրենք դեռ հույս ունեն, որ անկլավներ պետք է ստանան, իրենք հույս ունեն, որ սահմանադրությունը պետք է փոխվի, եւ սա շարունակվելու է։ Բայց այն, որ Փաշինյանը չունի սահմանադրական մեծամասնություն, ի դեպ, եւ փաստացի չի կարող փոխել մայր օրենքը այն մանդատներով, որ ունի նախնական արդյունքներով համենայն դեպս։ Իսկ դա հենց այն էր, ինչ ուզում էին Թուրքիան եւ Ադրբեջանը համենայն դեպս խաղաղության պայմանագիր կոչվածը ստորագրելուց առաջ։ Սա չի խառնում նաեւ նրանց Բաքվի եւ Անկարայի խաղաքարտերը։ Իրենք կարող են էլի սպասել։ Իրենց այս վիճակում, այն վիճակը չի, որտեղ իրենք պետք է ինչ-որ շտապեն եւ այլն։ Ասում են, դու էս էլ պիտի անես, գնա ոնց ուզում ես արա։ Տեր ու ծառայի հարաբերություններն այստեղ հավասար գործընկերների հարաբերությունները չեն։ Ալիևը ասելու է, գնա ոնց ուզում է, իմ խնդիրը չի, գնա սահմանադրությունը փոխի։ Ինքը պիտի հարձակվի ընդդիմության վրա, պետք է փորձի, այսպես ասենք, իր այդ պարտավորությունը կատարել եւս շարունակելով ճնշումները։ Եվրոպացիներին կասեն, դե ինչ անեմ, պետք է ճնշեմ, նրանք աչք կփակեն այդ ճնշումների վրա, այն մոդելով շան որդի է, բայց մեր շան որդին է, այդ մոդելով կշարժվեն։ Այսպես է, աշխարհը դաժան է։ Ասենց ռոմանտիկ պատկերացումները աշխարհի մասին ուղղակի սխալ պատկերացումներ են։ Չպետք է դու հայտնվես այդպիսի տեղ ու մտցնել քո երկիրը այդպիսի հարաբերությունների արանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Ձեզ շնորհակալություն։